2016 թվականի նոյեմբերի 10-ին Cafesjian արվեստի կենտրոնում կայացավ Grigor Khanjyan պատկերից անդին ցուցադրության հանդիսավոր բացումը, նվիրված հայ մեծանուն արվեստագետի ծննդյան 90-ամյա հոբելյանին։ Grigor Khanjyan-ի անունը սերտորեն կապված է Cafesjian արվեստի կենտրոնի հետ, որտեղ գտնվում է վարպետի հայտնի մոնումենտալ որմնանկարը։ Ցուցադրությունում ընդգրկված են Խանջյանի չցուցադրված էսքիզները ընտանեկան և մասնավոր հավաքածուներից, որոնք ներկայացնում են նրա ստեղծագործության 3 կարևոր ոլորտները. գրքի ձևավորում և նկարազարդում, ինտերիերների դիզայն, ինչպես նաև Cafesjian արվեստի կենտրոնում գտնվող մոնումենտալ եռամասվորմնանկարը։ Կենտրոնի նպատակն է ներկայացնելու Խանջյանի գեղարվեստական ժառանգության կարևոր շերտերը, որոնց մի մասը հայտնի չէ հանրության լայն շրջանակներին։ Բարի երեկո, նախ շնորհակալություն բոլորին Cafesjian արվեստի կենտրոն այցելելու համար, մեր թանգարանի բարեկամներն են բոլորը և ուրախ ենք ամեն անգամ այսպիսի հոծ բազմություն տեսնել մեր ցուցասրահներում նման միջոցառումների արդիվ։ Նշեմ, որ քանի որ Grigor Khanjyan-ը Կասկադ համալիրի և Cafesjian արվեստի կենտրոնի համար առանձնահատուկ արվեստագետ է, մենք չենք կարող անտարբեր անցնել այս հոբելյանի կողքով և տարիներ առաջ դեռ նախատեսված էր առանձնին ցուցահանդես անել, բայց նպատակներ չկրկնվել և այնպիսի շերտեր ներկայացնել, որոնք ինչքան էլ ծանոթ լինեն, բայց ամեն դեպքում նորովի ցուցադրեն արվեստագետին։ Դա թե գրքային նկարազարդումների պարագայում կարելի է նշել, որ այստեղ նոր բաներ կարելի է տեսնել, և իհարկե դա դիզայնի նմուշներն են, որոնք նա ձևավորել է, և մեր նպատակն էր այդ շերտերը այս գրաֆիկական աշխատանքների միջոցով ցուցադրելը։ Նաև ինքը իր ժամանակի մեջ շատ ավելի ժամանակակից և մոդեռն է եղել մտածողությամբ և շատ ավելի առաջ է նայել, շատ վառ օրինակ է հենց 99-2000 թվականներին արված բաժակների էսքիզները, որ ինքը նախատեսել էր 1700-ամյակի արդիվ և զարմանել է, որ այսօր այդքան տարածված է այդ մոտեցումը, որոշակի բրենդային ինչ-որ տարբեր նմուշների օգտագործումը բաժակների վրա կամ նման պարագաների ստեղծումը, բայց ինքը դեռ մոտ 17-18 տարի առաջ Հայաստանում կարողացել է նման մտածողությամբ մոտեցում ունենալ նման առիթով, այսինքն 1701-ի արթիվ քրիստոնեության։ Հուսով եմ, սա լավ առիթ է կրկին անդրադառնալու և ուսումնասիրելու Grigor Khanjyan-ի թողած ժառանգությունը, որտեղ ինչքան խորանում ենք, այնքան հասկանում ենք, որ ինչքան այն ուսումնասիրված չէ, անընդհատ նոր շերտեր, նոր թերթեր, նոր նմուշներ են ինձ հայտ գալիս, սիրով խոսքը տրամադրում եմ Khanjyan ընտանիքին։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Cafesjian արվեստի կենտրոնին, որը համաձայնվեց այս ֆորմատի մեջ ցուցադրել Grigor Khanjyan-ը։ Ես կարծում եմ, ցուցադրությունները լինում են հետաքրքիր, ոչ այնքան հետաքրքիր, հիմա ինձ թվում է այս տիպի ցուցադրությունը Khanjyan-ի պիտի որ հետաքրքրի ինչ-որ մարդկանց, ինչ-որ մարդկանց մոտ պիտի որ առաջացնի ինչ-որ հիշողություններ, ինչ-որ մարդկանց մոտ կարող է զարմանք առաջացնի, երիտասարդները կարող է ինչ-որ բաներ տեսնեն, հասկանան աշխատանքային իր պրոցեսից։ Ես շատ շնորհակալ եմ Արմենին իր նվիրված աշխատանքի համար և շատ շնորհակալ եմ քրոջս, որը կարողացավ ինձ համուզել, որպեսզի ես ցուցահանդեսը կայանա, մի քիչ դժվար էր ինձ համուզել, ցոր շնորհակալություն բոլորին, հուսով եմ կհավանեք, հետաքրքիր կլինի բոլորի համար այս տիպի Khanjyan տեսնելը։